Բարի լույս համով հոտով իմ հետևորդներին։ Ոնց եք, ոնց չեք։ Բարի լուսեր։ Ողջույն բոլորին։ Դու հայլու մեջ արդեն երևում ես։ Մենք արդեն այսօրվա մեր վլոգը սկսում ենք մեր տանից, երեխեք ջան։ Մենք արդեն Իսպանիայում ենք։ Երկու օր արդեն, ուղղակի այդ առաջի օրը չկարողացանք նկարենք, որտեվ հոգնած, այս կողմ, այն կողմ։ Մի խոսքով հիմա արդեն Իսպանիայում մեր վլոգները կսկսենք։ Ուզում էինք ասենք ձեզ բարի օր մեր Իսպանիայից։ Լավ եղեք երեխեք ջան։ Հիմա գնում ենք Գործեր եմ մի քիչ, երեկ ես աղոր աշխատել եմ։ Սերոժն աշխատել է, այսօր գնանք։ Պակաս գործեր կա, լրացնենք։ Լրացնենք, այո։ Ու մեկ էլ տեսակ, հավա գնանք Սամոձաձայից տուն։ Հա, որովհետև իրանց թուղթ ունենք տալու, պիտի այդ թուղթը տանք։ Օպպա։ Ու տեսնենք իրանց ու գանք տուն։ Այո։ Դե լավ, մնացեք երեխեք ջան, կհանդիպենք ընթացքում։ Մենք հասանք Lidl երեխեք ջան, բայց մեր մոտ սպանություն շոգ ա։ Կարելի է նա ծով սարքել ու նայել է ծովը։ Հա, էս ինչ վիճակ ա, ահավորություն ա։ Էս շոգը սպանում ա մի այլ կարգի։ Խանութի ներսը էլի գոնե հով ա։ Մտնենք մի քիչ հովանանք, ելնենք։ Հիմա Սերոժը մեքենայի դռները փակի։ Հե։ Ու մտնենք ներս։ Ֆու։ Ահավորություն ա, ոխ, ինչ լավ հով ա ստում։ Ծաղիկներ, ծաղիկներ։ Վայ, վարդերը։ Դու ջուր են, բայց լավն են։ Խնձորների ծառերը, այնտեղ բանանները, պալմաները, մի խոսքով, այսինքն, էլի խնձոր։ Շարժվեցինք առաջ։ Կլուբնիկն էլ ա լավը, գիլասն էլ ա շատ լավը։ Հա, լավն ա։ Շատ, մնա ինչ խոշոր ա։ Բայց պիտի ջոգենք, նղրնի։ Դուռը բաց է, թող ասես։ Իմ դուռը։ Հա։ Դրա համար չէր փակվում։ Ես մտածում եմ, ասեմ, կարող խակը քրիստն ասում է, սորտն ա տենց։ Դե որ տենց է, տանենք փորձենք, սրանից հո չի գալիս, սիրուն։ Հա, էսի լավն է։ Դե վերցրա։ Երեկոյան եմիշ խփենք։ Ծիրան вообще չեմ ուզում, որովհետև ծիրանը բանի պետք չի։ Մեկ ալ է, նեկտարինա չէ՞։ Նեկտարինան լավն ա։ Մեր մոտ Lidl-ի ապրանքները լավացել են։ Հա, պամիդորները լավ։ Carrefour-ից լավն են, կարելի ա վերցնել։ Ես այն օրը մի քանի հատիկ եկալ եմ։ Որն ա լավը դեղձերից։ Չգիտեմ, դու շատ ես սիրում, դե վերցրա։ Էն էլ պչխովի չի։ Մելոկոտոն amarillo grande։ Հա, ռոխոն ուրիշ գին ունի, ամարիլյոն ուրիշ։ Հա, դե 10 կոպեկի տարբերություն ա բոլոր դեպքերում, բայց դե թանկ ա, 4 եվրո, անգեր ջան։ Դե, այդ, ինչքան անում Հայաստանում դրան։ 4 եվրոն, 10 եվրոն քեզի անում ա 2000 դրամ։ Կիլոն 2000 քանից։ Եթե 10 եվրոն 4200 ա, էսի 4, հա, լավ, 2000 դրամ։ 1008, 1009։ Լիմոն չունենք, չէ՞, տուն այնտեղ։ Մենք բարձր ոսը բան չունենք, հա։ Հեսո բազան։ Տենանք ինչ կա, հետաքրքիր, անհետաքրքիր։ Մոտոյիդ համար կասկո չէին ուզում։ Չէ, կազաուն է պահած, հերիք ա։ Էդ ինչ ա, սիրուն։ Ճոճ։ Ահա։ Մնաց սպասի։ Ունեմ, մի հատ ավտոյի համար առել էինք Nissan-ի, թազա էր, դրել եմ մեր թազի մեջ։ Ինքս էս կպնում ա կտորի վրա էլ ու մնում ա։ Հա, վայ, հիշեցի։ Նոր կպցրած ա դե Հա։ մեջքի հետևը։ Մենք մակ չենք քանդում, հավաքում, նենց որ Ոհ, լավ էս։ Ինչ կա, հետաքրքիր բան կա։ Պանիրի համար ա սիրուն։ Բա սրանք ինչ են։ Նորից Շուշից։ Իա, որ գցեն ջարդեն, չէ՞։ Հա։ Բայց լավ կլներ, կդզեր։ Շուշից ձողիկները։ Ասում էր մնա ամառվա համար, հա, ընկերը, Հա։ ձողիկները Շուշից։ Դե մածունն էլ վեկալ։ Ակրոշկա ունենք։ Իա։ Գնացինք Հայաստան, ամեն իրիկուն ակրոշկա էինք խմում, հիմա խաչատ դառավ արդեն։ Հա։ Ես էլ մեկ-մեկ փրթում էի։ Դե Հայաստանի մածունը ուրիշ մածուն է, կյան ջան։ Ասում էին, հա, ման ակրոշկեն փրթած չեն ուտում, բայց հիմա որ ես սիրում եմ, ինչ անեմ։ Իմ ձեն էլ կդրվա, բայց հատանեմ։ Էսի կռիշկ եք նա։ Ինչ կռիշկ ա։ Այդ ծակ-ծակ որ դնում ես, Ինչ էլ լինի։ Համ սպագետին կարաս դռնես շուրտած ջուրի միջից, Դրանից համ մենք էլ չունենք։ դնում ես, չէ։ Դրանից չունենք, բայց դե մեր հավեքի բերանների համար փոքր է։ Ես հիշում որ տես մի բան վեկալել էինք ընկեր։ Չէ, կյան, չունենք, հաստատ չունենք։ Էս ինչ անեմ ընկեր։ Էս ա հետաքրքիր բան, բայց դե չէ։ Էդ ինչ ա։ Էսի կա պոպո խաղում։ Հələ։ Մի րոպե բացած կա։ Հա։ Մի րոպե կյանքով հետաքրքիր բան է երևաց։ Թե չէ։ Հա, սենց։ Լավ է ընկեր, այդպես մենք Հա, այնա դանակովս անում եմ։ Լավ, չէ՞։ Մտո խենքը գլխին բան ա։ Դե։ Ինչ ա էս անում, որ վրոձի բքրիշ ջան։ Կշռքա էլ բան է տենց։ Լիտր, միտր, սաղ ինքը կշռում ա։ Ուզում ես վերցրա։ Ան։ Էդ ինչ ա։ Հարմար չի ան։ Փոքր համեստի մեջ գրաֆիկա է։ Որ մարդ կա, ջուր մուր են ուզում։ Սառնանում էլ տեղանի, որ դնես։ Վերցրա։ Չէ, էսի շիշ է։ Հիմա վերցնում ես, թե չես վերցնում։ Չգիտեմ, է։ Չէ, լավ։ Հա? Հենց իրեն ա, բայց ջարդած ա։ Ծռած ա։ Ծռած ա։ Բացել են, ձեռից գցել են։ Նա ինչ համադրում են կատարել, Քրիստ։ Ինչ համադրում է, բայց հենց նա ինչ Բարև է, գայվոտ բարա։ Այս է։ Հոպ։ Հետի մառոժնի։ Պապակի համար ա։ Բա տակի ամենավերջը ոնց ուտես, որ հալավ խմես, հա։ Լավ ես ընկեր, արի։ Գրաֆիկի նման մենք դեռ չենք ուտել։ Մենք խոզ չենք ուտել։ Չենք ուզում։ Մենք մենիկ ունենք։ Գոհ ենք։ Կավա սրանից պետք է լինգը։ Մի քիչ մսկու գցես։ Ոյ, մամա ջան։ Օրինի ա։ Արանք ջան, էսի վեկալես գցես, ոտիր քիթը տուրի դիր։ Էսի սենց է անում, կյան։ Ինչ անենք, վեկալ ենք մի քիչ վազենք, մազենք, բալքիմ նիհարենք։ Այդ խալին առնենք, փռենք, ինչ սկսեք վարժություններ կատարել, այդ խալին։ Էդի չէ, էդի էն մեր հեծանիվի համար է։ Չէ, թումբանը որ չեն հագնում, ջան չեն անում, մարզանք չեն կարող անել։ Չէ, էսի չենք։ Բայց կարող է բոլոր դեպքերում էսանից վեկալենք, Քրիստ։ Այդ ինչ է։ Փոքր բան։ Հա։ Չնայած տնտեսական խանութում ըլլում է։ Հա, բա։ Պետք է լինի կվերցնենք էլ։ Բալոններ ծախում են այդ շինանյութի խանութում։ Ո՞ւն ես դու դրանից ընկեր։ Գիտեմ, էսի չունեմ։ Լավ, անգեր, արի։ Ստե։ Հեսա, նայ, որ համ դառնում է պարկելու համար, համ նստելու համար։ Չէ, դի մեր բալկոնում չի տեղավորվի ընկեր։ Տաբլետը ֆլեքսիոնես։ Էդ ինչ անգեր։ Հա, տենց ժիմի մանես, հա, լավ ես։ Չէ, պրծավ։ Ինչ կար պրծավ։ Այլ բան չկա ներկայացնելու։ Զեյթուն, բան, սենց թթու վարունգ։ Մենք վերջացրինք ստե։ Չէ, ես մի երկու բան վեկալ ենք, ումից կաթ վեկալ եմ, եթանք։ Լավ, անջատեմ, հետո կմիանանք։ Հա։ Ցել մեր ավտոն։ Հավեսով հովտեղ ենք պարկինգ արել, որ գոնե մի քիչ մեջը հով մնա, որ հետո կարենանք նստենք գնանք։ Այստեղ էլ Սերաժը մեր գնումներն է անցկացնում։ Չէ, հա, Կինդերը։ Այս անգամ լավ է, խանութի ներսում երաժշտություն։ Ճղի՞ր։ Վա։ Լավ կաշկի մեկի բանի արանքը նորից փրցեց։ Այս անգամ մտեր զարմացա, որ երաժշտություն չկա Lidl-ում։ Ես օրին անջատում եմ, ստես պռոշին բան։ Հա։ Քորոցա է, լավ։ Մինչև ամուսնանալդ կանցնի կյանք։ Մինչև Նպայտեն, օլա։ Վերջացրեցինք մեր գնումները։ Ու հիմա դասավորենք, որ ընկնենք ճանապարհ։ Սխ մենք անցնենք, երեխեք ջան։ Արի կյանքուլ։ Վերջ։ Lidl-ում վերջացրեցինք մեր գնումները։ Վարդեր կար սիրուն փուճուր, բայց չեմ ուզում։ Վայ մամա ջան։ Վայ։ Վատ եմ արդեն։ Երեկ սա օրը խանութը մտավ։ Ասեց, լավ էլ ապրում ես, ես ինչ սառն եմ, հա։ Սեի կաշվները։ Ասա ցավը տանեմ խանութը։ Օլա։ Խանութը, բա խանութը որ սառնությունը չապահովենք, հա։ ինչ պետք է, ոնց պետք է։ Ուֆ։ Ասի մտել ես, հովացի կենա, ինչ ես Հա, ինչ ես ավել պակաս խոսում։ Ուй։ Ասում է, չէ, խո ես բան չասեմ, էսա ոնց է, էս տիկետը չտվինք անցներ։ Մալադեց, կյանքս, տա։ Գնասա չի անցել, արի, թող դզեմ գաս։ Ну всё, ես մինչև դասավորեմ մեքենայի մեջ։ Մի հատ նայեք ինչ սիրուն այգի է։ Չեմ կոմպայ Շուշի։ Նայեք։ Վարտիկները։ Լավ է։ Հա, բա ինչ արեց, հլը դե։ Ինչ քիփեր։ Այսինքն ծաղ, այս այգու բերանով լրիվ ծաղիկների ծառներ, հա։ Հլը, մեկ ինչ սիրուն է։ Դրա համար սևամորթները իրանց համար ընդ են նստած հով, Ստեղ էլ ուրիշ ազգի պանչիտոները։ Դաշտը մինչև ժամը 2-ն են աշխատում։ Երկուսը չէ, մեկը, որտեւ էս շոգին չեն կարա։ Հələ նայեք ինչ սիրուն ա երեխեք այնտեղ։ Ու գալիս են, սկսում են կարը ջուր խմել, հովանալ։ Զգում եք գեղեցկություն, հով։ Նայեք երեխեք ջան, ստեղ ինչ որ մի տոն ա այս գյուղում։ Ահա, ժողովուրդն իրանց համար նստած, ուտուշ, խմուշ, դրոշակները կախել են, իրանց համար տոնն են նշում։ Տոնն են նշում։ Բայց չգիտենք ինչ ա, ինչ տոն ա։ Ստեղ էլ ծախու ամառային սեղանաթոր, Դիվան ոսկեթորիկ։ Ջոջ մոջ։ Որտես ավազը բերել։ Չէ, շատ է որ մեքենայի մեջ հով ա։ Հո, չեմ ուզում իջնել։ Իջի, իջի, իջի։ Զայրդ կես պրծնում։ Մեքենայի զայրատկան վերջանում ա։ Հա։ Որ հետո չասես, էլի։ Տեսար։ Եթե ծվոցը լսեցի, ուրեմն դուռը փակ ա։ Հասկացա։ Բայց իրենց հետաքրքիր ա, այնտեղ ինչ էին անում։ Դե, հաց են սարքել, հաց են ուտում։ Հա, բայց ինչ որ մի տուն ա, չէ, որ տենց այգին սարքել են ուտում են։ Հələ ոչ մի բան չի ավելացել մեր բացակայության ժամանակ։ Չէ։ Ինչ կա էդ ա։ Դեդին կար են բա։ Հա, բայց չեմ անում, բաց չէ ոնց որ։ Հիմա բաց ա։ Wow! Yes! Կարևորը հասցրեցինք առանց մուզիկա մի երկու կադր նկարենք, որովհետև երաժշտությունը ահա որ բարձր է ու նկարել չի լինում։ Վայ մամա ջան։ Վայ մամա ջան։ Էս ինչ ա։ Կարող ես թելադրություններ կյանք։ Բայց խեղդուց հո երեխեք։ Օ, գյուղերը շուռա եկել։ Всё, ես անջատում եմ, նստեմ ավտոն, Սերոջ։ Всё, նայեք երեխեք, այնտեղ մի կողմը չորացած արդեն մեր գարին էր։ Էս էլ սեր ինչի ծառ ա, նուշի։ Նուշի ա ոնց որ։ Նայեք ինչքան արևը տվեց, սաղ վառեց։ Ահա, երեխեք ջան։ Կանաչը դառավ դեղին։ Դեղին։ Մեր մոտ արդեն աճյունը սկսվել է։ Միակ սիրուն բանը էս ծաղիկներն ա, որ էս ձախ թևի վրա այդենց հավեսով գնում ա։ Թե չէ, ընդհանուր արդեն Կանաչ չորացում։ Էդա, կանաչը դառավ դեղին։ Էդ էինք ասում էլի։ Սերոժն է դեր ասում էլ երեխեք ջան։ Մի երկու օր ենք տեսնելու։ Մի երկու օր ենք մենք ընդամենը կանաչ ունենալու։ Երկու օր չէ, դե խոսքը օրինակ ահագին տեղում ա, որովհետև ծառները կանաչ չի, բայց գետինը խոտերը։ Հենց անձրևները պրծնում են, всё, մի անգամից ինքը չորանում է։ Չորանում։ Որտեւ ինչքան ուզում ա շատ անձրև գա, մի օր արևը հենց դուրս եկավ, всё, հա։ Գարու դաշտ է։ Էս իսաղ գարի ա։ Մի տարի գարի են սանում, մի տարի սխտոր։ Բայց մեր մոտ էս տարի, երեխեք ջան, մեր տան ճանապարհին նորություն եմ տեսել, ծաղիկներ ա լրիվ, սաղ դաշտ է։ Այնտեղ էլ տեսամ նոր, ցելի դաշտ։ Բայց ես չգիտեմ էդ ինչ ա։ Զարմանալու բան, առաջի անգամ եմ տեսել։ Չէ, չէ, գետի ցանոց է։ Շո, երեխեք ջան, մենք մեր դրսի գործերը վերջացրեցինք։ Չէ, Սերոժ ջան։ Հա, շուտ վերջացրեցինք։ Հիմա գնում ենք Եկանք տուն։ Տենանք ինչ կա, ինչ չկա, ավտոն դնենք մի քիչ զարյադկա վերցնի, որ տանենք Սամոյից, ոնց էր ասեմ, Պեպոյի մեջ։ Բարաթը։ Բարաթը տանք իրանց։ Տանք իրանց փաստաթուղթը, կարևոր փաստաթուղթ ա, տանք իրանց։ Համ էլ Արմանին տեսնենք, որտեվ Արմանը օտպուսկ ա եկել, երեխեք ջան, գնանք Արմանին տեսնենք ու հետ գանք մեր տուն։ Բայց ես ուզում եմ հիմա մի հատ ցույց տամ, տենամ կկարենամ հարմարացնեմ, մի հատ սիրուն նկարեմ, որ այդ դաշտը դուք տենաք, որ սենց Այստեղ էր, չէ՞, կյանք դաշտը, խառնած չէր ուրիշ տեղի հետ։ Ես չգիտեմ, թե դու ինչ ես։ Էս կողմը չի, էս կողմն է։ Դժվար է, դու կարող ես դա ֆիքսես։ Հաստատ։ Չես կարող ֆիքսես։ Կփորձեմ, երեխեք ջան։ Հեսա հասնում ենք այդտեղ։ Մի հատ էլ փորձեմ տնամ կարամ, նկարեմ դաշտը այդ սիրուն ծաղիկներով, որ ցույց տամ ձեզ։ Հեսա մի րոպե, ես կամերան կթեքեմ այդ կողմի վրա, որ դուք տենաք։ Ինձ թվում է շուտ թեքեցի, բայց ոչինչ։ Հեսա տենամ։ Երեխեք։ Արա նայեք, այդ սպիտակը որ տենց երևում է։ Հա, էս մեծ դաշտի մեջ։ Հա, էսի բան չի, էսի ցանած է։ Նայ, ինքը ջրող ապարատն էլ մեջտեղով է։ Հենց որ էս ինչ որ մի բան է, որ չգիտենք ինչ է, նորություն է։ Բամբակ, բամբակ չի։ Բամբակ։ Դե կատակ եմ անում։ Բարի լույս աշխարհիս ամենահամով հոտով իմ հետևորդներին։ Ոնց եք, երեխեք ջան։ Մենք լավ ենք։ Ողջույն բոլորին։ Ես ղեկին եմ դիմաց եմ նայում, բայց բոլոր դեպքերում կմասնակցեմ Քրիստինեի խոսակցությանը։ Ոնց եք, երեխեք ջան։ Մենք այսօր գնում ենք մի քիչ գնումների, խանութ։ Մեր վերջի անգամ որ կամերան վերցրել եմ ձեռս, երեխեք։ Արդեն մի քանի օր առաջ էր Քրիստինեն արդեն։ Երկու շաբաթ։ Չէ, երկու շաբաթ շատ ասի։ 10 օրից ավել կա կյանք։ Մի խոսքով, երեխեք ջան, մենք Հայաստան գալուց վերջի անգամ վերցրել եմ տեսախցիկը ձեռս, որ եկել ենք Հայաստան ու պիտի գնայինք Սամոյից տուն։ Հայաստանից եկել էինք։ Հա, ասացի, Հայաստանից եկել էինք, պիտի գնայինք Սամոյից տուն, դոկումենտները տայինք իրանց։ Իհարկե, հասանք մենք Սամոյից տուն ու ես իմ տեսախցիկը մոռացա, թողեցի մեքենայի մեջ, իջան գնացինք Սամոյից տուն։ Նենց որ վերջի անգամ նկարահանում արել եմ այդ ժամանակ ու արդեն քանի օր է կամերան ձեռս չեմ Արդեն վերցրել։ իրանք տեսնում են, ես դրա շարունակությունը պիտի գցեմ, Քրիստինե ջան։ Հա։ Իրանք արդեն տեսել են էդի, որ գնում էին, պիտի գնային Սամոյից տուն ու չեն գնացել։ Ու չեն գնացել։ Դրա համար ասենք, Տեղ չենք հասել։ Ասեցի էլի ոնց ա եղել։ Հա, տենց, երեխեք ջան, հիմի գնանք մի քիչ գնումների, տեսնենք ոնց ա, ոնց չի։ Խանութում եթե երաժշտություն չլինի, կնկարահանեմ, եթե չէ, ուրեմն տունը ցույց կտանք ինչ են գնում, ինչ չեն գնել, բայց վաղը Սոնայից տարեդարձն ա։ Մենք գնում ենք հիմնականում Սոնայից նվեր առնելու, իրա 25 ամյակն ա։ Բոլոր դեպքերում շատ մեծ բաներ էինք ուզում գնեինք, բայց Ուրիշ ձև էր պլանավորած երեխու ծնունդը, ամեն ինչը, բայց որ եղավ այն ինչ որ եղավ, կգնանք իրա մոտ, այնքան որ ընտանիքով, չէ, կշնորհավորենք մեր երեխուն։ Շնորհավորենք, եթե կարողանանք այնտեղ մի տեղ հաց կուտենք իրա հետ ու հետ կգանք։ Ու հետ կգանք, երեխեք ջան, որովհետև գիտեք ինչ-ինչ պատճառներով, դրա համար կգնանք իրան կշնորհավորենք, որովհետև ինքը չի կարա գա, ինքը աշխատում ա ու ինքը գիտեք որտեղ ա, դրա համար մենք կգնանք։ Ընտանիքով կգնանք, կշնորհավորենք մեր երեխուն ու հետ կգանք։ Տեսնենք հիմա ինչ ենք առնում։ Հիմա տեսնենք նախ կարևորը ինչ ենք առնելու։ Կգտնենք իրա ուզած նվերը, թե չէ։ Դե բոլոր դեպքերում իրա ուզածը ուրիշ բաներ ա, բայց մենք պիտի գնենք, տեսնենք ինչ կա հարմարին, մի բան կգնենք։ Բիժուտերիայից։ Հա։ Ծաղիկները թափան։ Հա, տենց, երեխեք ջան, դե հիմա ցույց տամ մի հատ մեր մոտի եղանակներ, որովհետև ահա որ շոգ ա։ Բայց ոնց որ անպամած է։ Չէ, կյանքի։ Նայեք, երեխեք ջան, էս էլ մեր եղանակը։ Ու այսպես, անջատեմ, ընթացքում էլի կմիացնեմ, տեսնեմ ոնց որտեղ հարմար լինի, այնտեղ էլ կնկարահանվենք։ Ավտոյիս վրա այնքան էին ծրտել այդ ծտերը։ Հեսա շուտ վերջացնենք գործերը, տանենք լվանանք։ Սա քիչ փակվի սա։ Հոպ։ Այսքան օրը ժամանակ չի լինում, որ մեքենան լվանանք։ Այստեղ մի հատ նվերների խանութ կա, մտնենք, տեսնենք ինչ են գնում։ Հա, ճիշտ ինչ կա գնելու։ Որ Սոնային դուր գա։ Ելանք։ Всё, երեխեք ջան, մեզ ինչ պետք էր իմացանք, ինչ պետք էր արեցինք։ Հիմա պիտի սպասենք իրանց պատասխանին։ Հիմա Նվերը ինչ որ ուզում էինք, չկար, պատվիրեցինք, պատվիրեցինք հետոյի համար, որ բերեն։ Հիմա տենանք։ Բայց առանց կաշկի ենք մտել։ Սպասի գոնե մի հատ կաշկը։ Հիմա մի քիչ Կարրեֆուրի մեջ նայենք, տեսնենք ինչ կա, ինչ չկա։ Հե, գնդակ չնայես, արի։ Առնենք, բան, ցանկանոց գնդակն չտանի։ Էսի գնդակ չի, էսի չգիտեմ ինչ է։ Ինչ ես նայում։ Մատերիալը դուրս եկավ։ Քո այն տան շորտիկի մատերիալն է։ Էս տեսի նայ։ Այդի շատ լավն է։ Նայ, վերևը ուրիշ գույնը կա, ներքևը ուրիշ, սև։ Էս էլ ես եմ։ Լավ, անջատեմ, մինչև տենամ Սերոժը երբ հա որոշում ու ինչ ա ընտրում։ Բան պետք է մրգեղենից։ Նկատում եմ, վաղ եք մենք Սոնայի մոտ, հետո չէ։ Մածուն կարող եք ալել։ Մածուն Լավ մածունից։ Հա։ Մածուն վերցնենք։ Եթե նագետ կա, նագետ դու է։ Հələ գնա տեսնանք դե գարեջուրը էժանացել է, երկու բլոկ էլ գարեջուր վեգալ ենք, եթան Հենիկեն։ Ինչ ես նայում։ Քո ուզած խմիչքից կա, բայց շոկոլադը։ Շոկոլադ է, ես էսի չեմ ուզում։ Մեկ էլ ստեղ ներքևը կար։ Ուրիշ բան։ Մերն ամենալավը։ Ես կուզեմ, քել։ Մեծ որ Գարեջուրից ինչքան հասկացա չի իջե։ Եթե իհարկե ճիշտ եմ հասկանում։ Դե չի, չէ, պես չի։ Հելա։ Ստե մեկ-մեկ էժանացնում են, չափից շատ էժան ա լինում, հարմար ա լինում, վերցնում են։ Էժան գարեջուրը, բայց համարյա այդ գդին ինձի բերում են։ Իսկ ես Հենիկենը չեն բերեմ։ Դրա համար մեկ-մեկ վեկալում ենք ստեղից։ Մածուն, մածուն, այն օրը մածուն է ուզում ուտել, չկար։ Սրանց գյուտերը մոտավորապես էժանացել են 75 կոպեկից 29 կոպեկ, իսկ ես էլ 4.9, չէ, նույնն է, կպցել են վրան, վրոդի բե էժան է։ Շուստրություն են անում էլ, իրենց խաբում են, գնացին։ Շո, երեխեք ջան։ Մենք վերջացրեցինք գնում։ Մենք վերջացրեցինք մեր գնումները, հիմա գնանք մամայիցս տուն։ Casa número 10, por favor. Caja número 13, por favor. Caja número 10, por favor. Էդ ինչ էր։ Էլի մեր շորերի վրա զանգ են թողել։ Սեպիտա։ Caja número Sí. 5, por favor. Vale։ Ոնց էթում ենք, զնգում ենք։ Էսի ֆուտբոլ բանը, գնդակը որ տեսանք, այդ գնդակը շահելու համար։ Հա, Կտրտում ես։ առանց դրա չի լինի, հա։ Բան է, դրա համար է։ Ֆուտբոլիստներ են էլի բոլոր դեպքերում։ Արի, արի, էթում ենք մամայիցս տուն։ Ոնց ես ասում դու։ Ասում եմ բարև։ Ուր էթում ա մեկին դենում այստեղ են, տես բան կլինի։ Hola. Մեր ապրանք բերող ա, ինչ ա, ով ա, մի խոսքով ծանոթ մարդ ա, երեխեք ջան, անջատեմ մինչև Սերոժը վերջացնի։ Էս էլ այն խանութն ա, որտեղից որ միշտ նորոյին շոր ենք առնում։ Զեղ։ Ինչ։ Որը։ Վերցնես։ Արիշինի փոխարեն սպիտակը կարող է, բայց տղա տեղ չկա։ Տղու է։ Gracias. Hasta luego. Всё, մեր գնումները ավարտվեց։ Մի րոպե, ես մի հատ ստեղ մի բան նայեմ։ Ում համար։ Всё, այդպես որոշև եկալ ենք։ Տանենք նվեր, տենանք դուռները կգա, թե չէ։ Այստեղ էլի բաներ կա, բայց ինքը չի ասում ինչ ա, ինքը անակնկալ ա մեջը ասում ա։ Հələ։ Masaje, restaurante, spa, aventuras։ Սոնա կուզի aventuras։ Ես իմ կուզի, խի չուզի։ Մոտոքշի, ես իմ ինչ անի։ Հիմա երկուսն էլ վեկալ ենք։ Լավ, ես անջատեմ, հետո կմիանանք, տենանք Հա, ինչ ենք։ հետո։ Всё, մենք որոշեցինք ինչ պետք է վեկալենք ու վերցրեցինք։ Մեր առևտուրներն էլ վերջացրել ենք ու սենց շարժվում ենք։ Մամայիցս տուն, Թեմիլը արդեն զանգեց։ Բոլոր դեպքերում մենք ինչ Հայաստանից եկել ենք, էսի մեր երկրորդ նկարահանումներն ա, Որ անում ենք։ Որ անում ենք, որովհետև ժամանակ էլի չի հերիքում, որ ամեն օր վլոգ գցեմ։ Դրա համար օրը մեջ եմ գցում մեր Հայաստանի վլոգները, մոտավորապես մի 10 օր ուշացած եք դիտում։ Մենք արդեն Մենք արդեն Իսպանիայում ենք, այո։ Մենք արդեն Ճիշտ արդեն դուք բոլոր վլոգներ արդեն տեսել եք, բայց որ տենց է ստացվել, ուզեցինք տեղյակ պահենք, որ օրը մեջ ենք գցում, դրա համար տենց ձգձգվել է։ Դա էլ տենց հասանք մեքենայի մոտ, բայց աչքից ես մեքենան չեմ հասցնի, հա լվամ։ Չէ, չես հասցնի, նենց որ հիմա գնանք, հասնենք շուտ տուն, տեսնենք ինչ ենք անում։ Ույ, դե լավ երեխեք ջան, հիմա անջատեմ շոքը, նստեմ ավտոն, հետո կմիացնեմ։ Մենք հասանք մամայիցս տուն, մածունը վերցրի։ Հիմա զանգը տանք, որ ադրեսը հաչա վրեքներս։ Իո, հա, ես էլ զարմացա։ Լսում եք ձայնը։ Всё, լավ։ Վերջ երեխեք ջան, մենք հասանք մեր տուն, ախ, մենք հասանք մեր տուն, վերցնենք մեր գնումները, բարձրանանք վերև ու տեսնենք ինչ ենք անում, ոնց ենք անում։ Վերջապես մեր բալկոնը դասավորում ենք։ Դասավորենք, արդեն վերջնական դասավորված տեսքով ձեզ ցույց կտամ։ Վրոդի բը շաբաթ է, բայց վրոդի բը մի քիչ ուրախ լինենք, բայց ոնց որ հոգնած դեմք ունենանք ու հոգնած լինենք։ Ալարում ենք, ալարում։ Այո։ Բոլոր դեպքերում կնայենք։ Շոքից ա երեխեք, այս շոքը։ Տեսնենք ինչ ա, կզնի խոսքը թե որ մաքրենք, բայց մի քիչ գործեր կա անեմ ու հետո կտեսնենք։ Ինչպես են զարմացած նայում դեմքից։ Կամերայի դեմքին։ Դու ասիր անելու եմ, չէ՞ այսօր։ Տենում եք, չէ՞։ Երեխեք իսկականից շոքից ա, մի ահավոր շոք, որ ոչ մի բան չես ուզում անես, դաժե չես ուզում շարժվես։ Այ տենց վիճակ ա մոտներս։ Չնայած ցուրտ ա լինում, բողոքում ենք, շոք ա լինում, բողոքում ենք։ Բայց ոչինչ։ Կարևորը թո շոք լինի, մառոժնիկ ուտենք, կհովանանք, բայց թո ցուրտ չլինի, որտեվ ես ցուրտ вообще չեմ սիրում։ Տենց հիմա բարձրանանք վերև, տեսնենք որտեղից ենք սկսում, որտեղ ենք վերջացնում, որտեղ բալկոնը որ վերջացնենք, ծաղիկներ պետք է առնենք, որ բալկոնում ծաղիկները դնենք, մեկ էլ պադիեզդում մեր ծաղիկները։ Հեսա կվերցնեմ։ Նենց որ բարձրանանք վերև, երեխեք ջան, հետո կմիացնենք, չէ՞։ Այո, ինչպես միշտ բարձրաց։ Հա, դուր գալիս է։ Հələ հա գիտեմ։ Հələ մեկն էլ անի։ Էդի չէ, այն մյուսը կարող փոխանի։ Այդ։ Էդ էլ ա քոնը։ Գալիս է դուրդ։ Էդի առնենք, որ գրադուասիոնին հագնես։ Վերջի զանգից։ Վերջի զանգից, որտեղ պետք է սենց շալվար հագնես ու բլանկո կամիսետա։ Որ իրար հետ հագնես։ Հագի տենանք որն ալնում ոտիդ, որը չէ։ Երբ որ նո Էլ պումա փուփլ չինի։ Դες էլ հետո էլի կհագնես կիջնես դուրս։ Էլի կհագնես կիջնես դուրս։ Ա, նեսա սրանով գնա խաղալ։ Սրանով կարաս ֆուտբոլ խաղաս էլ ուղղակի վերջի զանգից հետո։ Հələ։ Հա ոչ սուսյար որ լինի։ Հագի։ Դες առաջինը հագավը տլում է։ Հա։ Հասկի, նասկիդ հաստատ, նոր։ Չէ՞ լավ։ Որ դե։ Դոդո։ Դոդոն ապրետալ չի անի, նո։ Հա, բրե դոդո։ Թամփերի, որտեղ նասկիդ հաստ նասկի ես հագել, լստեն ինչքան թուլ ա։ Գնա նասկիդ փոխի։ Այդ աղջիկն էլ ասեց, էսի բան անելու, բացվելու է։ Եթե դեմը բութը չի սխմում Նորո ջան։ Չէ։ Կողերից ասում են ինքը հետո կբացվի։ Էս լալոները։ Այդ թելերը թուլացրեք, տվեք ես էս թուլացնեմ, թող Կարճ ասած, դի փոքր ելավ, էս ելնում էր էս մյուսը։ Լվերցա գետնից։ Էդ ելնում էր գոնե հակովդ։ Էն մեկը կտանենք կփոխենք կամ էլ հետ կտանք, ուրիշ բան կվեկալենք։ Պիտի լմա, չէ՞։ Դե վсё։ Էդի բերել էինք երեկվա ճղված բոթասի տեղը, որ դու հագտիր։ Որ ֆուտբոլի խաղացը բոթասը ճղվել էր։ Կեթան կարի, լավ, նա ֆուտբոլի։